Բարև ձեզ, շնորհակալ ենք, որ եկաք տաղավար։ Այս եթերին մի քանի թեմաներ կա, որոնց հետ կապված հետաքրքիր է լսել նաև ձեր գնահատականը։ Եվ այսպես Ալիևը վերջերս ըստ էության վերահաստատում է իրենց այն նկրտումները, որ ոչ տանկերով, այլ մեքենաներով իրենք գալու են չակերտավոր իրենց պատմական հողեր, քարտեզների վրա գոյություն չունի Սևանա լիճ, կա Գյոյչա, ու այս իրականության մեջ Նիկոլ Փաշինյանը, օրինակ, երեկ լրագրողներին է ասում, ասում է, դուք գնացել եք, այդ քարտեզները վերցրել եք, տեսել եք, որ ինչ է ասում Ալիևը։ Կարող է լինել հակառակ պատկերն է, այնտեղ գոյություն ունի Հայաստանը, Ադրբեջան գոյություն չունի։ Ես չգիտեմ, այս խղճուկ, այս անդրադարձերը, արձագանքները Ալիևին ինչի դրսևորում է ըստ ձեզ, եւ Ալիևի այսպիսի հայտարարություններն արդյոք պատասխանն են Փաշինյանի չակերտավոր խաղաղությանը։ Ամեն ինչը, ամեն մյուս խոսքի պատասխանն է, նորություն չէ, գիզիչ ճշմարտություն է արդեն, թե ինչ վիճակի մեջ ենք գտնվում։ Քանի կա հարևան երկրի բռնապետը եւ բռնապետությունը, որը պահում է մեր հայրենակիցներին ապօրինի անիրավ վիճակում, որը զավթել է մեր հայրենիքը, որը քանդում է, ոչնչացնում է մեր վանքերը եւ մեր մշակութային ողջ ժառանգությունը, քանի կա սահմանի այս կողմ ամբողջատիրության ձգտող, նմանակող, քյութ երևացող չարաճճի ամբողջատեր խումբ եւ մարդ, պիտի ակնկալել, որ այս հռետորաբանությունը շարունակվելու է։ Մեր դիմաց ունենանք ստորագրված թուղթ, նախաստորագրված թուղթ, թափահարվող, չգիտեմ, խաղաղության խոստում, սա եղել է, կա եւ պիտի շարունակվի, քանի դեռ այս իրականությունն է սահմանի երկու կողմը։ Դրան պիտի պատրաստ լինենք, պիտի կոփվենք եւ այդ վիճակը գոնե սահմանի այս կողմը պիտի ժամից շուտ արդեն փոխենք։ Ալիևը երբ այսպիսի հայտարարություններ է անում, պարզ է, չէ, որ իրենք որևէ խաղաղության մասին մտածել անգամ չեն ուզում, որ չկա խաղաղություն, որով կերակրում է Փաշինյանը։ Հետևաբար այս իշխանությունները, այս կեղծ խաղաղությամբ իրենք ուր են մինչև ուզում տանել մեզ ու հայ ժողովրդին, մեր երկիրը։ Ինչ որ օրը պահը թելադրի, այդ օրը նորարար, պոստմոդեռնիստ, ղեկավար, աշխարհի, չգիտեմ, մեծ բեմում դերակատար լինելու այդ պատրանքը իրականացնելու համար, կարող է ենթանպատակները, թիրախները փոխվեն, բայց այդ իշխանությունը ուզում են պահել, չնայած իրենք են, որ հանձնել են հայրենիք, որոնք դրժել են սահմանադրական ուխտ, որոնք պատճառել են հազարավոր հայ տղաների եւ աղջիկների զոհաբերությունը եւ որոնք փաստորեն մեր հանրապետությունը տանում են հանրապետություն չլինելու հեռանկարով, եւ սա համապատասխանում է թե Ադրբեջանի, թե իր ավագ եղբոր պետական շահերին, որոնք իրենք իրականացնում են մեկ պատերազմով, մեկ համբերատարությամբ, բայց բոլոր դեպքերում խաղարկելով իրենց ենթակա capitulation-ին գնացած, collaboration-ի մեջ գտնվող այս իշխանությունը եւ իշխանավորին։ Դրա համար պետք չէ զարմանալ, պետք չէ զարմանալ, պետք է զարմանալ ուղղակի նրանում, որ աչքերդ փակես, լսես տեքստերը, դա լինի, չգիտեմ, գործող ղեկավար, թե նախարար եւ այլն, դրանք ուղղակի տեքստեր են, որոնք ներկայացնում են մեր հակառակորդ, մեր թշնամի, մեր հարևան պետությունների շահերը։ Եւ պիտի քաղաքացի, շարքային քաղաքացի վերցնեն թիրախ, թե ցանկացած համայնքի ղեկավար, որը իրենցից չէ, եկեղեցի, հոգեվորական ղեկավարություն, որտեղ որ կա այլախոհության կամ ազգային արժեք ապահովելու հնարավորություն, դա իրենք պիտի վերցնեն թիրախի տակ, օգտագործելով անամոթաբար մեր պետական օրգանները, մեր անվտանգության մարմինները, որոնք փոխանակ սահման պահեն, մեր արտաքին անվտանգությունը ապահովեն սպառնալիքներից տարբեր տեսակի, իրենք ուղղակի դառնում են մի մարդու ինչ որ մկան ցույց տալու եղանակ, դիմակ հագնեն, թե դիմակ չհագնեն։ Այսինքն այդ մարմինները, այդ օղակները, այդ իշխանություն, որ չկարողացավ սահման պահել, որը հանձնեց հայրենիք առաջի անգամ պատմության մեջ Արցախը ոչ հայկական դարձնելով քոնե իր բնակչությամբ, իրենք ուղղում են այդ իրենց տղամարդկության բազուկը, իրենց ակլորացած, չգիտեմ, ներկայությունը դեպի սեփական քաղաքացին։ Եւ դա ուղղակի պայթելու է, որտեւ կարող ես վախեցնել, կարող ես ասֆալտով խաբել, կարող ես տարբեր տեսակի մտավարժանքներ անել, լեզվավարժանքներ, բայց ի վերջո քաղաքացին իմ կարծիքով պիտի հասկանա, որ այսպես երկիր չենք պահելու, այսպես իրականացնելու ենք արդեն Բաքվի, Անկարայի, միջազգային այլ հետաքրքրությունների եւ առաջի հերթին իրենց դրածո Հայաստանի իշխանիկների շահերը։ Եւ դա պարզապես հայոց իրավունքը պահանջում է, որ այլևս չզիջենք։ Հայոց իրավունքը, Հայաստանի իրավունքը դա մեր իրավունքն է բանեցնելու, հետապնդելու, բարձրաձայնելու, իրացնելու, մեկ-մեկ ձախողելու, բայց նորից շարունակելով այդ պայքարը։ Այդ իրավունքը այն արժեքը չէ, այդ լծակը չէ, որը դու դաս թշնամուն, որ ինքը քո իրավունքը ազատության, տարածքային ամբողջականության, ինքնորոշման ինքը իրացնի մեր նկատմամբ։ Անհեթեթություն, ուղղակի անպատկերացնելի իրավիճակ, երբ թե միջազգային հարաբերությունների մեջ, թե օտար ամբիոնների առաջ ոչ թե հակառակորդն է, որը բարձրաձայնում է իրենց թեզերը եւ իրենց շինծու պահանջները, այլ Հայաստան ներկայացնող անձինք իրենք են, որոնք արդարացնում են յուրաքանչյուր քայլ այդ օտարի կողմից։ Եւ սա պարզապես պիտի վերջանա եւ այդ թիրախավորումը թող թիրախավորեն, թող բան նստեցնեն, մեկ-մեկ կփորձեն սպաննել անգամ, բայց իմ կարծիքով ի վերջո այս ամեն ինչը բերելու է ոչ միայն իրենց վախճանին, որը անխուսափելի է, այլ այնպիսի հարվածի տակ դնելու է Հայաստանի բուն հանրապետությունը, որը հաջորդները մեծ դժվարությամբ պիտի կարողանան քոնե մեկնագետին զերոյական վիճակի բարձրացնեն։ Պարոն Հովհաննիսյան, այն իրականության մեջ, որ մենք այսօր Բաքվում ունենք խոշտանգող մեր հայրենակիցներին, ռազմագերիներ, Արցախի ռազմաքաղաքական գործիչները, պարզապես զինվորներ, պարզապես արցախցիներ, հայ մարդ, այն, որ մենք ունենք անհետ կորածներ, չնույնականացված մասունքներ, հիմա իրենք փորձում են մեզ կերակրել ադրբեջանական ցորենով, տեսեք, ինչ բարեկամություն ենք այլևս հաստատում, ու այսպես մանիպուլյացներով շնորհակալություն հայտնում Ալիևին դրա համար։ Խնդրեմ, սա ինչի դրսևորում է ձեզ եւ սա ակնհայտ է, չէ, որ այլևս Ադրբեջանը բաց իր աջակցությունն է ցույց տալիս Փաշինյանին սպասվող զարգացումների ֆոնին։ Դա ակնհայտ է, համաձայն եմ, պայմաններ ստեղծում է, որ ինքը փորձի երկարաձգել իշխանությունը, բայց մեկ-մեկ նաև սաստում է, նաև անգամ այդ հլու հնազանդ ենթակա կեցվածքը իշխանություններին չի բավականացնում ղեկավարներին արտասահմանյան եւ իրենք սաստում են այդ նույն Սևանա լիճի Գեղամա ծովի պահով։ Դա եղել է ժամանակին, բայց դա հիմա է արվում ցույց տալու համար, որ ազդակ տալու, որ այս մարդիկ պետք է իրենց գործը կատարեն, իրենց խոստացածները իրացնեն եւ Հայաստանը թողնեն որպես անդեմ, անինքնություն, առանց արտաքին սահմանների մի փոքրիկ քաղաք-պետություն։ Դրա համար ես կարծում եմ, որ այս վիճակը շարունակվել է այսպես, պիտի շարունակ լսենք այդ անդուր արտահայտությունները, պիտի բորբոքվենք, պիտի բողոքենք, պիտի վերհիշենք, բայց պիտի չշեղվենք մեր բուն նպատակից հիմա, որ այս վիճակը չի կարելի հանդուրժել եւ առանց կոնկրետ մարդկանց եւ կոնկրետ նմանակող բզդլիկ այս իշխանության փոփոխության այս ամեն ինչը շանս չունի բարեփոխվելու։ Շանսը միայն ան է, հնարավորությունը, որ մեր ժողովուրդը ի վերջո ուժ գտնի, բանաձև, միաբանություն փոխելու այս վիճակը եւ այս մարդկանց։ Իսկ ցորենի մասով, որ Ցորենի մասով, այսինքն ցորենը այնքան աննշան է, որ ասի ակնհայտ է, այսինքն այդտեղ ավելացնելիք չկա, դա խաղարկում է ցույց տալու համար, որ փոխադարձության սկզբունքը գործում է այս միջանցքի պահով, երբ որ արդեն իրենց ուզած ճանապարհը ապաշրջափակվի, միջանցք կոչվի, ըստ էության միջանցք դառնա, պիտի ցույց տան, դե հիմա փոխադարձություն եղել է, տեսեք ցորենը, բայց դա փոխադարձության պատրանք է, ծխածածկույթ է, որովհետև փոխադարձությունը նշանակում է, որ նույն այդ ճանապարհը, որը անցնում է Հայաստանի Հանրապետության տարածքով, այդ նույն այդ ճանապարհի շարունակությունը Նախիջևանով, դեպի Երասխ, դեպի Գյումրի, դեպի Թուրքիա եւ Արևմտյան Հայաստան, դրանք նույն ռեժիմով, նույն կանոնակարգով պետք է փոխադարձաբար կառավարվեն եւ ոչ թե այս հեռվից եկող սուտ, այսպես ապացույցը, որ իբր թե փոխադարձություն կա։ Եւ նորություն չէ, 92 թվականին, երբ որ մենք հնարավորություն ունենք Պարսկաստանից ցորեն վերցնել, երբ որ Հայաստանի պաշարները արդեն նվազել էին, Հայաստանի իշխանությունը գնաց Թուրքիայի ճանապարհով, եւ այդ ժամանակ եւս մեծ բարի խոսքեր գնացին այդ նույն Թուրքիային, որը ամեն ինչ անում էր Հայաստանի նսեմացման եւ ոչնչացման համար։ Այդ օրվա համար նորություն է, այդ օրվա համար շնորհակալության հնարավորություն, մեծ դիվանագիտության փաստարկ, բայց իրականում դա նախապատրաստում է հայոց հանրությունը նրան, որ իրենք ասեն, որ դե փոխադարձությունը կա, տեսեք, մինչդեռ դա փոխադարձության հակառակն է։ Մեր ռազմագերիների մասով Բաքվում այս ապօրինի շինծու կեղծ դատական պրոցեսները, որ ընթանում են, խնդրեմ, Ռուբեն Վարդանյանը իր որդու հետ զրուցել էր եւ երեք կարեւոր ուղերձ փոխանցել։ Արցախը եղել է, կա ու կլինի, հավատա ինքդ քեզ որպես Աստծո մի մասի, բարության եւ լույսի, իսկական հերոսը նա է, ով կարողանում է հույս վառել այնտեղ, որտեղ հույսի շող չկա, նա ով դառնում է հենարան ուրիշների համար, երբ նրանք կորցրել են հավատը։ Խնդրեմ, այս մարդիկ անգամ բանտված ինչ ազատ են, քան այս իշխանությունները։ Խնդրեմ։ Այո, ունենք հայրենակիցներ, ովքեր ամենաանմարդկային պայմաններում պահվում են Բաքվի բանտերում, մի փոքր այլ պայմաններ, բայց նույն սկզբունքն է, որ հայրենի երկրում ունեն քաղաքական բանտարկյալներ իրենց խոսքի, իրենց ազատությունների իրացման համար, որ այսօր նստած են, եւ փաստորեն երկվորյակ իշխանություններ պահում են այն մարդկանց, ովքեր արժեք են ներկայացնում մեր երկրի համար եւ ոչ միայն։ Եւ երեկվա ուղերձը դրա փայլուն օրինակներից մեկն է, ով այդ խոշտանգումների խորքից բանաձևեց նորից հույս, հույս չկտրելու հրամայականը, որպես մարդ, որպես հայ ապրելու, այսպես հավատամքը եւ մեծ ուժի դեր մարդու այսպես կարճ հիշեցումներն էին սրանք, ինքը կարող է շատ ավելի երկար ասել, ինքը ասում էր նաև ուրիշների նկատմամբ, ովքեր նույն բանն են ապրում իրենց ամենօրյա չարչարանքի մեջ, բայց չեն արտահայտում։ Դրա համար ինքը արտահայտում էր թե իր համար, թե բոլոր իր հայրենակիցների համար, ովքեր այս վիճակի մեջ են, եւ առաջի հերթին մեզ համար, թե մեր կյանքը ինչով է իմաստավորվելու, եթե այսպես շարունակենք մեր խղճուկ գոյությունը, որի ապագան արդեն երևում է, եւ դա վայրէջք է, դա գեղձի, պղծության հիման վրա քայլեր են, վերցնել ցանկացած ոլորտ՝ հոգեվոր, քաղաքական, տնտեսական, արտաքին քաղաքական, դիվանագիտական, անվտանգության եւ ռազմական հարցերի ամբողջական տապալում, պրավալ է, եւ սա այս իշխանության այսպես տարբերանշանն է, բրենդն է, ինչպես պրավալի տանել, ինչպես տապալման տանել սեփական պետությունը։ Ու այստեղ բարոյականության որ նորմեր նշանակում է տեղավորվում եւ այս մարդիկ այնտեղ են, իրենք դեռ շնորհակալություն են հայտնում Ալիևին, դեռ հպարտորեն խոսում, որ Էրդողանին հրավիրել են Հայաստան։ Ոչ մի։ Ոչ, ոչ մի։ Ինչ շարունակեմ, ասում եմ, ոչ մի բան, ոչ մի տեղ չի տեղավորվում, թե հայրենիքի կորուստը կարող եք ասել, թե հենց հիմա մինչ խոսում ենք, մեր եկեղեցիների, վանքերի, մեր քաղաքակրթական ժառանգության քանդումն է, ոչնչացումն է, մերժումն է, հերքումն է, որը թե տեղում է ֆիզիկական, թե միջազգային խորհրդաժողովների ժամանակ, միջազգային դիվանագիտության մեջ, այդ ամեն ինչը իրենք շարունակում են ցեղասպանել, ոչնչացնել հընթացս ամեն օր։ Իսկ այս իշխանությունը ուղղակի թե ստորագրությամբ, նախաստորագրությամբ, խոսքով, բանով, գործով մեղսակից են, մեղավոր են իրենց հետ մեկտեղ, եւ որը վերցնես եւ շարադրես, դրա համար չի տեղավորվում, եւ որ չի տեղավորվում, ուրեմն նոր վիճակ պետք է ստեղծվի։ Գանք եկեղեցու դեմ այս կեղտոտ արշավին, որը իրենք իրականացնում են։ Երեկ ճեպազրույցի ժամանակ կառավարության նիստից հետո, դե գիտեք, ինքը ավազանի անունով է կոչում վեհափառի, ասում է, մենք կաթողիկոս չունենք։ Սա չգիտեմ, այս խայտառակությունը, այս իրողությունները ինչի դրսևորում են։ Այն ինչ որ դուրս է գալիս այդ ուխտադրուժ բերնից, առաջի հերթին վերաբերում է հենց իրեն։ Այո, որպես զավակ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու, ես էլ կարող եմ այս կամ այն խնդրի վերաբերյալ բողոք ունենալ, դժգոհություն, կարող եմ որպես քաղաքացի վերլուծել եւ ասել, որ եկեղեցին իր մեջից պիտի բարեփոխվի, ավանդույթները պահելով հանդերձ պիտի արդիականանա, երիտասարդության հետ ավելի առնչվի, լինի հրապուրիչ, լինի սուրբ։ Ես համաձայն եմ, նյութապաշտությունը խնդիր է, որ որոշ հոգևորականների մոտ անցյալում քաղաքական ճնշումների ենթարկվել է նույն եկեղեցին եւ չի կարողացել դիմադրել։ Դրա համար կան տարբեր օրինակներ, բայց դու ով ես, դու ով ես, որ նստած այդտեղ այս կամ այն դատողություն ես անում։ Երբ որ խոսում ես, պետք է փոխվի վեհափառը, երբ որ ժամանակը կա, Աստված որոշի, կփոխվի, բայց մինչ այդ գործող վարչապետ պետք է փոխվի։ Այդ գործող վարչապետ ասվածը պիտի մտածի իր սեփական կուսակրոնության մասին, իր սեփական նյութապաշտության մասին, իր սեփական իրավադիացության մասին։ Եւ այստեղ է, որ մի կողմից մեկնում են, ինչ որ մեջբերում են Սուրբ Գիրքը, մյուս կողմից ուղղակի հակոտնյա քայլեր եւ ապրելաձև են ցույց տալիս ամբողջ աշխարհին եւ առաջի հերթին Հայաստանի հանրության։ Դրա համար դրանք կեղծ առաջարկներ են, առաջի հերթին ինչ այդտեղ փչում է այնտեղից, վերաբերում է հենց իրենց բումերանգի սկզբունքով։ Միաժամանակ պետք է ասել, որ եկեղեցին ինքը պետք չէ արի տա, որ նման մարդիկ, որոնք գտնվում են ամբողջական սնանկության մեջ, այս կամ այն տեղից բռնեն եւ փորձեն ինչ որ վիճակ փոխել, ինչ որ աղանդ ստեղծել, չգիտեմ, այլընտրանքային եկեղեցական շարժում։ Եկեղեցին ինքը պետք է ոչ միայն ամուր մնա ժողովրդի արժեքների դերը, բայց միաժամանակ ինքը պիտի իր ներսից ուժ գտնի վերափոխվելու, կատարելագործվելու, քննադատություն ընդունելու եւ նաեւ դրա հիման վրա գործելու կառուցողական սուրբ եկեղեցու նման։ Դրա համար կարելի է սպասել, որ այս բարբաջանքները, չգիտեմ, այս խոսքերը կշարունակվեն, բայց չմոռանանք, որ հենց որ այդ բանը բացվի, այդ բերանը, դա վերաբերում է ինչ որ այնտեղից դուրս է գալիս, այդ արտաթորանքը կամ արտահոսքը, ինքը վերաբերում է հենց իրեն, իր հետագծին, իր շրջանակին, իր պահվածքին, իր հակաարժեքներին։ Տեսեք, պարոն Հովհաննիսյան, ըստ էության եկեղեցին իր բարձունքի վրա է, այնքանով որ եթե չէ մարդիկ կան, որ ասում են, գիտեք, վեհափառը պետք է կոշտ արձագանքի կամ մայրաթոռը, ըստ էության ոչ վեհափառը, ոչ եկեղեցին քաղաքական գործոններ չեն, եւ վեհափառի ուժը հայ ժողովուրդն է, այսինքն հակազդեցությունը այս կեղտոտ նենգ արշավի պետք է հայ ժողովուրդը տա։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը եւ այդ ինչպես մայրաթոռն էր արձագանքել Սուրբ Պատարագի անվան ներքո իրականացվող սրբապիղծ արարողակարգերը Հովհաննավանքում, այս կիրակի նաեւ Տալինում, ինչի դրսևորում են եւ տեսնում ենք, որ չի կարողանում անգամ մարդ հավաքել ինքը։ Ինչ լինելու է, լինելու է եւ կլինի։ եւ թե քանի արար պիտի անցնենք, քանի բղձված խորաններ պիտի տեսնենք, հետը նորից սրբագործման ենթարկենք։ Դա արդեն ոչ թե թվաբանություն է, դա արդեն մեր ապրելիք կյանքի այսպես դրվագներն են լինելու։ Մեզ զրկել են մի ողջ հայրենի եզրից Արցախ անունով, որտեղ կային հարյուրավոր սրբավայրեր, հազարավոր, որից զրկեց մեզ այնտեղ աղոթք ասելու, այնտեղ մեր աղոթքները բարձրացնելու, մեր ինքնությունը տոնախմբելու։ Եւ հիմա արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում հատ առ հատ փորձում է, գտնելով թույլ օղակներ, կարգալույծ ըստ էության կամ ի պաշտոնե կարգալույծ, այսպես երիտասարդներ, որոնք ինչ որ նեղացվածություն ունեն, ստեղծել այնպիսի վիճակ, որ իբր թե այդ չորս պատերը նաև պատկանում են իրեն։ Եկեղեցին չորս պատ չէ, եկեղեցին ժողովուրդն է, եկեղեցին մեր ողջ քաղաքակրթական պատմությունն է եւ ապագան, եւ թե այսօր մի տեղ, վաղը մյուս տեղ, իսկ այն մյուսը երրորդ տեղ, ես ասել եմ, որ մեր սրբաբղձված եկեղեցիները արդեն Արցախում, երկար տարիներ Նախիջևանում եւ հատկապես Արևմտյան Հայաստանում սրբաբղձվել են, քանդվել են, ինչ մնացել է Անի մայր տաճարը, թե մեկ ուրիշը նամազի հավաքավայր եղել է։ Կուզեմ ասել, որ մեր եկեղեցին վարժ է բոլոր եղանակներին, մեր եկեղեցին գիտի իր սխալներից դասեր քաղել, ուժեղանալ, ամբողջանալ եւ վերապրել, վերապրել հույս տալով, հավատ տալով եւ սեր բաշխելով մեր ժողովրդի կյանքերում։ Դրա համար պիտի սպասել, որ իրենց փորձը դա է ցուցանում, պիտի շարունակեն բղձման գործընթացը որքան հնարավոր է, բայց արդեն ակնհայտորեն սա արդեն գնում է այսպես հանգուցալուծման իմ կարծիքով, որ խոսում են, թե մեկ ուրիշ ինչ որ ստիպում է մարդուն ցույցի հավաքի մասնակցել կամ չմասնակցել, մարդկանց հեռախոսներին հետևում է, տարիներ անց նստեցնում է բանտը, հենց իրենք են, հենց այս օրինակով, որ ցույց են տալիս, թե ինչպես ստիպել քո ենթականերին, հանրային սեկտորի աշխատողներին, մարզպետներին, քաղաքապետներին, գյուղապետներին ներկա լինել ինչ որ մի պատարագի կամ մի արարողության, որտեղ իրենք երբեք չեն մասնակցել, ոչ այնտեղ Հովհաննավանքում, ոչ էլ ընդհանրապես, իսկ հիմա վերջապես բոլորը հավաքվել են այդտեղ։ Հիմա եթե այդտեղից մի հատ դարձի եկող հայ քրիստոնյա լինի այդ հազարավոր հազար մարդուց կամ 500 մարդուց, ուրեմն կարելի է ասել, որ արժեց այդ մի հոգու հոգին փրկելը, բայց այսպես գնում ենք ընդհանուր այսպես սնանկության, սրա վերջը տեսնելու ենք, մինչ այդ մի քիչ ցավելու ենք, տառապելու ենք, բորբոքվելու ենք եւ ուղղակի փորձում ենք ուղղակի գոռալ մեր անհանդուրժողականությունը այս ամեն ինչին, որտեղ մենք տեսել ենք սա Օսմանյան կայսրությունում, տեսել ենք ռուսական, այլ կայսրություններում, տեսել ենք Ադրբեջանում եւ Թուրքիայում ժամանակակից, բայց հիմա արդեն ներսից այս մարդիկը ցույց է տալին, որ հայ ազգի մարդը նույնպես կարող է այդ նույն օտար շահը իրականացնել։ Պիտի համբերենք, պիտի տոկանք, պիտի իմանանք, որ շուտով կգա հանգուցալուծումը, եւ այդ պահին մենք բոլորս պետք է պատրաստ լինենք, որ Հայաստանի Հանրապետությունում գտնվում մեր սրբավայրները չդառնան Անի մայր տաճար իր հեռանկարով եւ էությամբ։ Եվ տեսեք, եթե Հայաստանն օպերատիվ կերպով միջանցքի բացման մասին որոշում չկայացնի, Ադրբեջանը ստիպված կլինի ուժով մաքրել միջանցքի տարածքը։ Սա հայտարարում է Ադրբեջանի պատգամավոր Գուդրատ Հասանգուլիևը։ Խնդրեմ, այս մասով ձեր տեսակետը։ Այս ես չեմ մեկնաբանում Հայաստանի թվացյալ իշխանին, իրեն ալ չեմ, այս մարդուն ալ չեմ մեկնաբանում, պարզապես ասեմ, որ ըստ էության իր ասածը արդեն տեղի ունեցել է։ Դրա եզրույթը կարող է թաքցնում են, միջանցք չէ, մեկ ուրիշ բան է, բայց այս իշխանությունը արդեն դվել է թղթի վրա, գաղափարի մեջ, խոստման տեսքով, հանձնառության հանգույն դվել է այդ ճանապարհը, հիմա տարբեր այսպես վերնագրեր, խորագրեր, չգիտեմ, ծխածածկույթ ունի իր վրա շղարշած, բայց հիմնականում դա դրվել է։ Հարցը այն է, որ առաջիկա շաբաթների, ամիսների, մի քանի տարվա ընթացքում հայ ժողովուրդը պիտի ընդունի այդ դվչությունը, այսինքն հայրենիք տվեցիք, հիմա հայրենի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք եք զիջում, էլ եղած օկուպացվածը հետ չպահանջելով։ Կուզեմ ասել, սա արդեն եղած փաստ է, եւ մենք պիտի պարզապես չընդունենք սա որպես կատարված փաստ եւ մեր առաջիկա քաղաքացիական, հոգեվոր եւ քաղաքական քայլերով ասել, որ սա առ ոչինչ է, սա վավեր չէ եւ ինչ որ աստվածադուր չէ, ինչ որ իրավական չէ, ինչ որ չի բխում Հայաստանի սահմանադրությունից, տարածքային ամբողջականությունից, ինքնիշխանությունից եւ քաղաքացու ազատությունից, դա հայկական չէ եւ դա ուժի մեջ չէ։ Բայց մենք տեսնում ենք, չէ, որ իրանք անդադ ասում են, դա միջանցք չի, դա trip է, Թրամփի trip-ն է, Թրամփի անունով, երեկ ինչ-որ Թրամփն էլ է խոսել, որ մեծ պատիվ է իր համար, որ այդ անունն է կրում։ Նույն զուգահեռ իրականության մեջ Թուրքիան ու Ադրբեջանը խոսում են այս միջանցքի մասին։ Դե, ասի, ոչ միայն դա են ասում, ով հայոց պետությունը իր ղեկավարներով, իր պաշտոնական ներկայացուցիչներով պիտի պահանջեր արցախահայության երաշխավորված վերադարձի իրավունքի իրականացումը միջազգային երաշխիքների ներքո։ Ինքը պիտի բարձրացներ մեր ռազմագերիների, մեր պատանդների, մեր ղեկավարության ազատ արձակումը։ Ինքը ամեն ինչ անում է իր այսպես թվացյալ դիվանագիտական այսպես ցատկերով, մտավարժանքներով այդ բանը չանել։ Մենք ունենք վերադարձի իրավունք, բայց իրենք են, որ հիմա արդեն շրջանառության, հետևողական շրջանառության մեջ դնում են իրենց 100 հազարների մասին, որ պիտի գան հարավային Հայաստան, վաղը մյուս օրը պիտի գան նաև Սևանա լճի շուրջի գավառները, նահանգները, չգիտեմ, բնակավայրերը եւ այլն, իրենք են խոսում այդ վերադարձի իրավունք։ Մինչդեռ շատ ակնհայտ է, որ առաջի հերթին արցախահայության վերադարձի հարցը առանձին հարթության վրա անմիջական լուծման ենթակա պետք է մնա դիվանագիտական հրամայական։ Դրանից հետո, եթե պիտի խոսենք փոխադարձ վերադարձերի մասին, այսինքն հայը Շահումյան վերադառնա, թե Գարդմանք, թե Բաքու, թե Սումգայիթ, այն ժամանակ կարելի է դիտարկել, եթե ադրբեջանցիները ունեն արմատներ Հայաստանի Հանրապետության տարածքում, կարելի է այնտեղ փոխադարձման ծրագրով, պիլոտային ծրագրով փորձել այդ փոխանակման իրատեսականությունը։ Բայց մինչ այդ Արցախի հայությունը պետք է վերադառնա աներկբա, առանց նախապայմանի եւ երաշխավորված եւ ապահովված, նոր հետո կարելի է խոսել, թե որ հայերը գնում են ծննդավայր Արցախի շուրջը, թե Բաքվում, թե Կիրովաբադում, Գանձակում, եւ որ ադրբեջանցիները հնարավորություն ունենում են գալ Հայաստանի Հանրապետության տարածք։ Մինչ այդ գնում է միակողմանի գրոհ, թե ռազմական, թե սպառնալիքների, թե հավակնությունների, թե միջազգային դիվանագիտական գործունեության, եւ դա անում է Թուրքիան եւ Ադրբեջանը։ Հայաստանի ղեկավարությունը զերո է, չասելու համար մինուս։ Ինքը նստում է եւ մտիկ է անում, թե դիմացը ինչ է ասում, եւ ինքը լռում է, լռում է, եւ դու մտածում ես, միգուցե լռելը դա չարյաց փոքրագույնն է, որովհետեւ այս իշխանությունը, երբ որ խոսում է, ինքը խոսում է ավելի հակահայկական, հայոց իրավունքների հակընդդեմ, քան անգամ բռնապետ հարեւանը կարող էր դա անել։ Բայց իրենց լռությունն էլ համաձայնության նշան է։ Ես չեմ արդարացնում լռությունը, ասում եմ, որ իրենք լռեն թե խոսեն, սա իսկապես մղձավանջային, ոչ նորմալ, աբնորմալ, շեղված, բղձված, գեղձված վիճակ է։ Այդ վիճակի մեջ ենք ապրում։ Դե դու հասկացիր քո գոյությունը եւ ինչով պիտի զբաղվես, դու, քո երեխաները եւ վաղվա գալիք սերունդը։ Դրա համար մենք ամեն մեկս պիտի կարողանա արդեն դուրս գալ այդ գեղձ ընտրությունից, որ դե ընտրի այսօրվա խաղաղությունը կամ վաղվա պատերազմը։ Այսօր խաղաղություն խոսացողները, խոստացողները իրենք են բերելու պատերազմի, կամ բերելու է Հայաստանի, Կամ բերելու են Հայաստանի անպատերազմ հանձնմանը, առանց պատերազմի, կամ եթե լինի թեկուզ մի փոքր դիմադրություն այս կամ այն ուղղությունից, այս կամ այն ոլորտում, ուրեմն լինելու է պատերազմ։ Միակ հնարավորությունը խուսափել պատերազմից, ունենալ նոր առաջնորդություն, նորացված, լիազորված հասարակություն, որ կկարողանա հետևողական, իրատեսական քայլերով մեզ դուրս բերել այս անարժանապատիվ, անխաղաղ վիճակից։ Միակ ձևը այդ փոփոխությունն է։ Բայց դուք խոսում եք հայերի վերադարձի մասին, այս մարդը ասում է փախստականների վերադարձը չենք կարող օրական բերել, վտանգավոր է, խոսքը մեր Արցախի հայրենակիցների մասին։ Ես քո ձախ ջգուդի եղունգին արժանի չէ ինքը, որ դուք այդ հարցը տաք, հա, գիտեմ ինքը խոսում է։ Դե թող ինքը պիտի խոսի։ Ինքը ծնվել է այդ խոսելու ըստ հարմարության, 10 տարի առաջ, 20 տարի առաջ այլ հարմարություն էր, հիմա այլ հարմարություն է, վաղը կարող է մի ուրիշ լինի, բայց ինքը եւ իր reality show-ն արդեն պետք է հասնեն իրենց ավարտին։ Շնորհակալ։